Աշխատանքային այցով Մոսկվայում գտնվող Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Սերգեյ Լավրովի հետ բանակցություններից հետո երեք հանդիպում է ունեցել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասի հետ։ Միրզոյանը եւ Զասը մանրամասն քննարկել են տարածաշրջանային եւ միջազգային մակարդակներում տեղի ունեցող փոփոխությունների դինամիկան, որոնք անմիջական ազդեցություն են ունենում հապկանթամ երկրների կենսական շահերի վրա։ Հանդիպման ընթացքում զրուցակիցներն առադարձ են կատարել Հայաստանի ինքնիշխան տարածք ադրբեջանական զինված ուժերի ներթափանցման հետևանքով ստեղծված իրադրությանը։ Երկուստեք շեշտվել է իրավիճակի շուտափույթ հանգուցալուցման և դեսկալացիայի անհրաժեշտությունը։ Արարատ Միրզոյանը ընդգծել է, որ հապկում Հայաստանի գալիք նախագահությունն ակտիվ ջանքեր է գործադրելու ուղղված կազմակերպության ներուժի զարգացմանն ու ամրապնդմանը։ Ստանիսլավ Զասը վստահեցրել է, որ հապկ քարտուղարությունը կներդնի բոլոր անհրաժեշտ ջանքերը կառուցում Հայաստանի նախագահության առաջ նայությունների առաջ մղման համար։ Բաքվի կառավարության որոշմամբ 2021-25 թվականներին պատերազմի զոհերի եւ վիրավորների ընտանիքներին կտրվի 11000 բնակարան։ Բաքուն պատերազմում զոհերի թիվը հայտարարում է մոտ 3000, վիրավորներին 1000։ Ավելի վաղ Թուրքիայի կառավարությունը որոշում էր ընդունել օգնություն տրամադրել 6000 զոհերի ընտանիքներին։ Բաքուն թաքցնում է զոհերի եւ վիրավորների թիվը, սակայն այս միջոցառումներն աստիճանաբար բացահայտում են իրական կորուստները։ Ըստ միջազգային ռազմական փորձագետների, Ադրբեջանի կորուստները 2020-ի պատերազմում հասնում են 20-25 հազարի։ Քասախ համայնքի ղեկավար Արամ Կրչյանին մեղադրանք է առաջադրվել գործի նախաքննությունն ավարտվել է, հայտնում է հատուկ հնչական ծառայությունը։ Մկրչյանն օգտագործելով համայնքի բնակիչների իրենից այլ կախվածության մեջ գտնվելու հանգամանքը գույքին վնաս պատճառելու սպառնալիքով վերջիններից հարկադրել է հունիսի 20-ի ազգային ժողովի ընտրություններին դեմ քվյարկել քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Միևնույն ժամանակ հուարկված պահանջ է ներկայացրել քվյարկել պատիվ ունեմ Դաշնքի օգտին, ինչպես նաև բարեգործության անվանտակ խոստացել է ծառայություններ մատուցել։ Արամ Կրչյանին մեղադրանք է առաջադրվել մի քանի հոդվածներով։ Իդեպ նա նախկին նախագահ Սերժ Սարգսյանի մտերիմն է, իսկ նրա դուստրը Աննա Մկրչյանը պատգամավոր է, որը առաջինն է հայտնվում խորհրդարանական թեժ իրադարձությունների կիզակետում։ Հայաստան Դաշինքի պատգամավոր Արմեն Չարչյանի առողջական վիճակը ներկա պահին վատ է, նա մեկ շաբաթ առաջ տարել է սրտամկանի սուր ինֆարկտ։ Տեղեկությունը Facebook-յան իր էջում հայտնել է նրա պաշտպան Էրիկ Ալեքսանյանը։ Եվս մեկ անգամ միջնորդելու եմ հրատապ դատականնից հրավիրել և պրոֆեսորին գրավով ազատ արձակելու հարցը քննարկել, քանզի Չարչյանի նման պայմաններում կալանքի տակ պահելը չի բխում անձնական ազատության իրավունքի բունեությունից և պարունակում է խոշտանգման տարրեր, գրել է պաշտպանը։ Հիշեցնենք, հունիսի 18-ին համացանցում հայտնվել էր ձայնագրություն, որտեղ լսվում էր, թե ինչպես է Չարչյանը իր ղեկավարության տակ գտնվող Իզմիլյան բժշկական կենտրոնի աշխատակիցներին հորդորում մասնակցել խորհրդարանական արտահերթ ընտրություններին և ակնարկում է չքվիարկել իշխանությունների օգտին։ Սեպտեմբերի 1-ը Հայաստանում գիտելիքի և դպրության օրն է։ Մեր երկրում ուսումնական տարին մեկնարկում է առկա ամենօրյա ուսուցմամբ, հակահամաճարակային կանոնների խիստ պահպանմամբ, բայց որոշ սահմանափակումներով։ Առողջապահության նախարարի հրամանով հոկտեմբերի 1-ից չպատվաստված ուսուցիչներն ու դասախոսները պետք է ամսվա մեջ 2 անգամ 14 օրը 1 ՊՇՌ թեստի պատասխան ներկայացնեն։ Դպրոցներում կանոնների պահպանումը լինելու է խիստ ու հետևողական։ Ուսումնական հաստատությունները կտուգանվեն 100-ից 300 000 դրամ, եթե ախտեն հակահամաճարակային կանոնները։ Հայաստանում COVID-19 համավարակով պայմանավորված իրավիճակը ծանրանում է։ Ծավալված 1798 մահճակալային ֆոնդից 1563-ն արդեն զբաղված են։ Շուրջ 700 պացիենտ գտնվում է ծանր վիճակում, 125-ը ծայրահեղ ծանր, 53-ը միացված են հոգերի արհեստական օդափոխության սարքերին։ Այս մասին հանձնում է առողջապահության փոխնախարար Գևորգ Սիմոնյանը։ Հայաստանում COVID-19-ի առաջին դեպքից հետո մինչև 18 տարեկան 130 դեռահաս ների մոտ Կավասակյան նման համախտանիշ է հայտնաբերվել։ Այդ շրջանում գրանցվել է մահվան 1 դեպք։